Երբեմն, երբ մարդուն ասում ես՝ դու ինքդ քեզ չես սիրում, ինքը ասում է՝ այո, ես էգոիստ չեմ։ Ո՞րն է սրա տարբերությունը։ Որովհետև նա սերը, ինչ է սերը, երբ որ մարդը ինքը իրեն է սիրում, եւ էգոիզմը նա չի զանազանում ուղղակի։ Ես արդեն նորից ասեմ, էգոիստը դա ինֆանտիլ, շողոքորթող մարդ է։ Իրեն սիրող մարդը ինքը իր հետ միասին սիրում է, այսինքն լավություն է անում, էներգիա է բաժանում բոլոր նրանց, ում հետ որ նա շփվում է, ում հետ որ նա ապրում է։ Հասկանում եք, եւ ոչ միայն ում հետ որ, ում հետ որ նա սովորում է, ում հետ որ նա աշխատում է, նա չի մեկուսանում, չէ՞։ Օրինակի համար նույնիսկ ժողովրդի մեջ բաներ կա, որ ասենք, դե ժողովրդական արտահայտությունները՝ մի կտոր հաց տվողը կամ մի կտոր հաց տվողը չի, եւ այլն, եւ այլն, դա արդեն հնուց գալիս են, չէ՞, կա մարդ, որը ինքը իրանով է մենակ իր կարիքներն է բավարարում եւ իրեն բոլորովին հետաքրքիր չի։ Այդ դա էգոիզմն է, իրեն բոլորովին հետաքրքիր չի իր մերձավորը ինչ վիճակում է։